Մենք մեր որոշումը կկայացնենք ՍԴ-ի որոշումից հետո։ Մենք դիտարկում ենք, որ մանդատները վերցնելով մենք լրացիչ գործակազմ ենք ունենալու պայքարելու այս բռնապետության դեմ, մենք արդեն փաստենք, որ սա բռնապետություն է, եւ մի առկար ժամանակ հետո մենք դառնալու ենք Հյուսիսային Կորեայի նման միջոր մի երկիր։ Մենք չենք համարում, որ մենք պարտվել ենք, մենք համարում ենք, որ մեզանից գողացել են մեր հարտանակը։ Ինչքները գիտեք, ինչպես այդ ամենիչը մենք ձևակերպել ենք իրավաբանորեն եւ ներկայացրել ենք սահմանական դատարան։ Սահմանական դատարանի որոշումից հետո մենք նույնպես կայացնենք մեր որոշումը։